Փաշինյան Գարեգին երկրորդ, դուք ինչ կդիտարկեք։ Ես դա անվանում եմ հավատացյալների պայքարը կրիմինալ, բարոյական արժեքների հետ խնդիրներ ունեցող մարդկանց հետ։ Եվ Վենսի այցելությունը դա ընդամենը հերթական անգամ ապացուցեց։ Վենսը, երբ որ ասում է, որ մենք նույն արժեքներն ենք կիսում Նիկոլ Փաշինյանի հետ եւ չի գնում կաթողիկոսի հետ հանդիպի, որը արարողակարգային բաներից մեկն է Հայաստանի, դա շատ բան է հուշում, հա, մեզ։ Երբ որ այդ կրիմինալ խմբավորման ներկայացուցիչներին, որոնք զավթել են Հայաստանի առաքելական եկեղեցին, Ռուսաստանն է աջակցում, Մարիա Զախարովան է աջակցում, Լավրովն է աջակցում, արդեն տեսանելի է, որ սա եկեղեցու մասին չի խոսքը, սա արտաքին քաղաքական ազդեցությունների մասին է։ Եվ ով որ դա իրեն էշի տեղ դրած իբր չի հասկանում եւ ասում է, հա, մենք էլ ենք արևմտամետ, բայց եկեղեցու դեմ է այս պայքար, դրա համար մենք պաշտպանում ենք եկեղեցին։ Լուրջ եք ասում։ Հետո եք էշի տեղ դրել։ Ձեզ ինքներդ ձեզ եք էշի տեղ դրել։ Եթե ուզում եք ցույց տաք, որ չեք հասկանում, որ սա մաքուր արտաքին քաղաքական հարց է։ Եվ հակառակ, եթե դուք ջատագով լինեք եկեղեցու, դուք ջատագով կլինեք եկեղեցին այդ արատավոր էլեմենտներից ազատագրելու հարցում, որ մաքրելու հարցում։ Դուք էլ լավ գիտեք ով է, Գարեգինն էլ, Եզրասն էլ, այն Արշակն էլ։